Բարի երեկո, Money Hours սկսվել է և դուք գիտեք արդեն, որ մեր հաղորդումը բաժանված է երկու մասի, կունենանք առաջին մասը գլինի անգլերեն և մյուս մասը գլինի հայերեն. So I will continue in English. I want to tell you that this time I give only legal information. I do not give legal advice. You have an attorney, you have a CPA, you have an accountant, you stay with your professional, you believe, you trust him, you stay with him. Where I would like you to think a little bit is when, if you need a second opinion regarding something, then we are ready to help you there. Today we will speak about, immigration. And also taxes, again. And we will also speak about business, specifically the offshore business and the offshore banking. So immigration steps. You know already that the DV lottery 2018 has started, and we have only 5 days to participate to this lottery. I just want to let you know, if you didn't know before, that the government, the American government, offers like 50,000 alien numbers, and if you participate and if you are a winner, then you will come to the US and with a green card. Okay, so we still will have, we have 5 days left only. So if you want, if you need our help, you can come to our office, or you can call us and we'll help you participate to this lottery. Taxes, there are many things to speak about taxes, so I need my paper. For taxes, I want to say, if you are an employer, you have to send all your W-2s and all your 1099s before January 31st, right? Also, if you are a taxpayer and you think you will receive a refund with an EIC, in the calculation of your refund, you will not receive your refund before February 15, right? But we have a program so that if you come and if we do your taxes, you come to our place and I tell you, okay, there is an EIC in your refund, so you will not be paid before February 15. We have a program which is an advance program, and we will be able to give you in advance $750. So you will have time to wait until February 15. Also, if you are the holder of or a 401k, right, then this number has not changed. You can participate, or you can contribute to up to $18,000. Okay, this has not changed. The ITIN renewal, this is for foreign students and people who are not eligible for an SSN, for a social security number. So if in your number you have XXX number and the number in the middle, right, and also 1, 2, 3, 4, 5. If you have here a 78, or if you have a 79, then you have to renew your ITIN number because it will expire by December 21st. So you have to renew your ITIN number. We do that in our office. And why we do that in our office? Because I am a certifying acceptance agent, which means that I have been approved by the IRS to review your documents, your passport and birth certificate, and state that those are genuine or original documents. You don't need to send your documents to the IRS, the original.
to the IRS because I can certify that they are true documents. So I am the only one in Glendale, by the way. So this is certifying acceptance agent. So that's all for tax. Also taxes, yes, also, okay. Nationwide audits, nationwide, okay, reach 12% nationwide in all the United States. In my office, audits reach only 2%, which means that I work well, I do well, and my clients, my customers, have 10 times less the unfortunate experience to have to be audited than others. So her office works really well. I wanted to also, yes, I wanted to draw your attention. Okay, taxes, we spoke about taxes and different deadlines. Now we have this here. And if you don't remember, do you have to remember that we have a website here, which is, and I will write it later, www.goldentax.us, right? So you go to this website and you will have all those information. Regarding business, I wanted, okay, very, very briefly, you heard probably about offshore business and offshore banking. So what means offshore business and offshore banking? In fact, if you you are a California resident, right, you can file for a business organization, which will be like a corporation, anywhere else other than California. It could be Nevada, it could be Delaware, if we stay in the US, it could be Panama, it could also be El Salvador is good, the Virgin Islands. Okay, so this means that you cannot do business if you are if your company is registered in one of those places. You cannot do business in Nevada if your company is registered there, or you cannot do business in Delaware, not in Panama, not wherever your company is registered. And this is what it means offshore, off, which means offshore. All right? Banking, the same thing. When your company is registered in one of those places, then you have, of course, a bank account will be open for this company. All right? So why did I want to tell you that? Because you have to be, when do you want to open such a company in those places? You have the legal way and the illegal way. The legal way is if you don't want to do accounting, if you don't want to do if you don't want to be corporate compliant, if you want to run your business very smoothly and not a complicated operation of business, then you are fine. The illegal way to open those companies in these countries or in these states, the illegal way would be to, when we call the tax evasion, which means you make money, you just don't want your country or your state to know about it, and you don't want to pay tax on it. This is illegal, this is criminal, and we don't want to speak about this illegal aspect of forming your company in one of them. But if you just want to avoid accounting, corporate compliance, this is a good way for you to do that. So for my English part, I think that's all because, mainly French people. Oh, yeah, French people. I know you. French people will choose, the French people from France, right? If you choose the USA, you are good, right? And especially Nevada. Nevada is very good and
Delaware. I do a lot of filing of corporation for French people. I like Nevada better than Delaware, it's just me. And for this, our office will charge you $600. If you are not French, right, or you are German, the same thing. USA is a good, it becomes an offshore place for you. Armenians, yes, Armenians. I mean, you could go, you could choose Monaco. You could also choose Luxembourg. But it's, you don't need to go to Cyprus. Cyprus is not a place for you anymore. Cyprus is not a good place for you anymore. I will explain that in Armenian. And what else? And the US citizens, they have to go, if they go to their Virgin Islands are good for Americans. Panama are good for Americans. By the way, do you know that Google, Microsoft, the BMW, they are registered in Panama, right, in Panama. So it's completely legal. Those companies are not illegal, right, but they do it legally. All right, so I think I'm done with my, with the, yes, I spoke about immigration, the tax business, that's it, okay. So a jingle. Sir, ce studiezi cu patru astu? Paralegal remote. În ce numai? Mama is immigration, mi-ar ți repet că nu țin. Mama e... Taxere, bankruptcy, ticketnere. E vercea pe smer haraberițunere, pentru că urmă că n-ați nec te voci. E ha, drea mar care le-a gândit, le-a gândit, m-a nu chiar nu mă. E dovă. E pe dubes. Bane, e negativ, nu-mi vor încă... N-a camena care vor vorec bolor, ar ți rău zbagume. E vheto, încă unii barțeagui, nirea balacan cărtuțiun. Զանգարարը Կիրիս Մանուկյանին, նա կնորոգի ձեր կրեդիտը և իհարկե ամենակարևոր ունի գաղտնապահությունը։ Բարի երեկո, նորից իմ սիրելի բարեկամներ, այդպես են ասում։ Օքեյ, հիմա մեր հայերենն է, կարծեմ քիչ ժամանակ ունեմ, բայց ոչինչ։ Հիմա, ինչպես դուք գիտեք, ես կխոսեմ ուրեմն այդ immigration-ի մասին, ինչպես այստեղ գրել եմ, շատ արագ ուզում եմ ձեզ հիշեցնեմ, որ ինք հոր մնաց մինչև այս lottery հավարտի, 100 մարդ են մեզ վստահեցին, Skype-ով մեզ հետ կապնվեցին, և Հայաստանից եմ ուզում ասել, և մենք ուրախ ենք, ենք այս անգամ այս տարի ուզեցել ենք իսկապես օգնել մեր հայերին և աշխատեց գոենք, հիմա ես ույս ունեմ, որ դուք գշահեք և կգակ մեզ գմիանակ։ Ուզում եմ ասել, որ նորից ասելի, բայց նորից եմ ասելու, որ մենք ունենք պրոգրամ, մենք դա կոչումա, ոնց ա բացվում, A to Z պրոգրամ, դա այս A to Z պրոգրամ ինչ են աշարագում, մենք զբաղվում ենք, ձեզանով from A, A-ից դեպի Z, դա ինչպես դիմում եք չէ ձեր գրին կարտը, ենտանրենք շահեցիք, մենք ձեզ գճանապարենք, ձեր կողքին գկանգնենք, մինչև ձեր կաղակացիություն այստեղ Ամերիկայում, եսի մեր պրոգրեմա, գեյնը, SSI, տոշակ, cash, fresh, coupon, CalFresh, այդ ամեն ինչով զբաղվում ենք, ձեզ հոգնում ենք ու դալիս ենք ճիշտ ուղություն, որպիսի շատ շուտ ոտի վրա կանգնեք, երբ հասնում եք այստեղ։ Հիմա տաքսերի մասին, նոր ասեցի, որ ովքեր պետք է գրեն իրոնց աշխատողների համար W2 կամ 1099, դուք հիմացեք, որ այս տարի պետք է էսի, պետք է դուք իրանց ուղարկեք, պետք է նրանց ուղարկեք, մինչև ունվարի 31-ը, ոչ թե մինչև պետերվարի անձած տարվան եման, ուրեմն ունվարի 31-ը, եթե դուք կարծում եք, որ պետք է ստանաք refund և ձեր refund-ի մեջ գլինի EIC, արդեն ծանոտեք, իմացեք, որ չեքը պետություն ձեզ չի վճարելու մինչև պետերվարի 15-ը, այդպես ա, եսի օրենքն ա, բայց կանի որ մեր օֆիսը շատ լավ ձարայություններ ունի, ինքը մեր օֆիսի միջոցով, եթե դուք իրավասու եք, մենք ավանս, մենք ձեզ կտակ մինչև $750, որպիսի դուք դիմանակ, համպերեք մինչև ստանակ ձեր IRIC
փողը։ Ովքեր 401k plan ունեք, ուրեմն 18000 դոլար էսի էս գումարը չի փոխվել, ովքեր IT-ն ունեն, իրա ուսանող, օրինակ օտար, արտասահման, օտար ուսանող, ուրեմն եթե մեջտեղը, մեջի տիվը 78 կամ 79, դու պետք է նորոգեք ձեր IT-նը, մենք էլ անում ենք, եւ քանի որ ես CAAM, դա նշանակում է, որ agent եմ IRS-ի համար, եւ ես կարող եմ հաստատել, որ այս document կամ passport վավերացած է, վավերացած է, հա, առանց այդ օրիգինալ ուղարկելու IRS-ին, ուրեմն ես դուք բերում եք, ես նայում եմ, արդեն training ունեցել եմ, գիտեմ ինչպես ենք անում, եւ կարող եմ հաստատել, որ դա իսկական ճիշտ պաստաթուղթ, եւ դից ավելի արագ գլինի։ Ուզում էի հաստատել էլի ձեր մեր օֆիսը Golden Tax, ընդհանրապես Ամերիկայում audit-ները հասնում են 12%, օքեյ, բայց իմ օֆիսը, մեր օֆիսում միայն 2%, դա նշանակում է, որ շատ հապաղով ձևով ես հաշվում եմ ձեր հարկը, եւ տեսնում եք, որ քիչ մեր աջախորդներից շատ քիչ audit ունեն։ Հիմա audit ստանալու համար audit ունեք, եթե դուք նամակ եք ստանում IRS-ից եւ վերահաշվել է ձեր tax-ը, օքեյ, հիմա ասենք ուզում են ու առաջ գրված է, որ 4000 ինչ որ մի գումար պետք է տաք, դա չի նշանակում, որ դա վերջնականն է, դա նշանակում է, որ իրանք ձեզ առաջարկում են նորից հաշվեցին եւ առաջարկում են այս նոր tax վճարելու համար։ Քանի որ առաջարկնա, դուք կարող եք մերժել եւ բացատրել, ինչու մերժում եք։ Չեք կարողանալ, գալիս եք մեր օֆիս, մենք առաջին մենք մերժում ենք, երկրորդ մենք բացատրում ենք, ինչու մերժում ենք, եւ այդ amended tax return, շատ եմ խոսել այդ amended tax return մասին, մենք ստացում ենք մի amended, դա կոչվում է փոխված tax return, եւ այս amended tax return-ի վրա մենք ցույց կտանք, հապացուցենք, որ իսկապես իրանք սխալվեցին, մենք ճիշտ ենք, ու շատ անգամ աշխատում է, շատ անգամ լինում է, ու մեր աջախորդները շատ գոհ են։ Ուրեմն, եթե դուք ստացել եք նամակ IRS-ից եւ ավել գումար են ուզում ձեզանից, նույնիսկ եթե մեր աջախորդ չեք, ուրեմն մանավանդ եթե դուք հաշվել եք ձեր tax return մենակ ինքնուրույն, TurboTax, չգիտեմ ինչ եք օգտագործում, մանավանդ եկեք մեզ մոտ, անվճար նայում եմ, ձեզ ասում եմ ինչ կարելի անել, եթե համաձայնվում եք մեզ հետ, եթե համաձայնեք, ուրեմն մենք կանենք, մենք ձեզ կօգնենք այս առումով։ Այսի tax հարցերի մասին, հիմա ուզում եմ, մենք ինչ ունենք այսօր, ինչ ունենք, խոսեցի, Ճիշտ է, հիշում եք, որ մենք immigration-ի մասին այստեղ չէ, մենք ասեցի, որ DV ունենք, ուրեմն մուլտիկ ունենք, կարելի է նայել մեր մուլտիկը։ Facebook-ի կայքում Իրիս Մանուկյանի գրասենյակը հայտարարում է USA Immigration Today. Շահել է գրինքա, դա դեռ ոչինչ չի նշանակում, զգուշացնում եմ, ինքնուրույն լրացնելուց հետո կարող եք ունենալ տարածքներ, որի պատճառով կմերժվեք, չմոռանաք նաև, որ ժամանակը սահմանափակ է։ Մենք օգնում ենք նաև վիզա ստանալուց հետո։ Չունեք բարեկամներ, որոնք կդիմավորեն ձեզ։ Դիմելու եք սոցիալական ծառայությունների և չեք խոսում անգլերեն։ Բոլոր հարցերի պատասխանը կգտնեք մեր կայքում։ Մենք գտնվում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում և մեր հասցեն USA Immigration Today։ Այցելեք Facebook և մուտքագրեք USA Immigration Today։ Այո, դուք արդեն դուք լսել եք, չէ, այդ offshore-ային բիզնեսի մասին, offshore-ային բանկի մասին, մանավանդ մի քանի ամիս առաջ
offshore-ային սկանդալ եղել է, այդ հայտնաբերեցին, որ այսինչ նախագա կամ ճանաչված մարդիկ, ուրեմն փող ունեն, շատ փող ունեն եւ թողում են այս փողը անցանոտ բանկերում, ուրիշ երկրի, ուրիշ երկրների մեջ եւ էսի տակուն է, դա էտի քրեական բան է։ Ես ուզում եմ խոսել դա ինչ է նշանակում։ Ձեզանից շատերը չգիտեն դա ինչ է նշանակում։ Offshore, հայերեն ասում են offshore-ային, offshore-ային դա նշանակում է, եթե դուք այսօր ապրում եք Կալիֆոռնիայում, դուք հարմարված եք որպես Կալիֆոռնիան resident, լավ, օքե, իրավունք ունեք ձեր ընկերություն բացելը, գրանցելը, Կալիֆոռնիայում, Նևադայում, որտեղ ուզում եք, նույնիսկ Ֆրանսիայում, նույնիսկ Պանամայում, ամենտեղ դուք իրավունք ունեք։ Եթե offshore է, offshore-ային է, դա նշանակում է, off նշանակում է դուրս, գոտուց դուրս։ Shore, բոն, shore up-նա, բայց այս պարագայում դա նշանակում է, որ որտեղ ստեղծեցիք եւ գրանցեցիք ձեր ընկերությունը, այս երկրում դուք չեք կարող բիզնես անել, դուք չեք կարող ձեր բիզնես կառավարել, չեք կարող, պետք է կառավարել ձեր բիզնեսը դրա այդ ոնց ասեմ ստեղծման երկրից դուրս, այդ է նշանակում, ու բենք նույն ձևի։ Շատ արագ ուզում եմ ասեմ, իրավական, ասեմ իրավականն է, հա, իրավական ձև կա այտենց offshore-ային բիզնես վարելու եւ ոչ իրավական ձև կա, այդ ոչ իրավականը էտա, որ եթե չեք ուզում ցույց տալ ձեր աշխատած փողը եւ չեք ուզում ձեր հարկերը վճարել ձեր երկրում, այստեղ Հայաստանում, Ֆրանսիա, Լուքսեմբուրգ, կարևոր չի, էտա նշանակում, էտի քրեական է եւ դա իրավական չի, բայց հիմա եթե ուզում եք տեղտաբանությունից ազատվեք, կամ մենք ասում ենք corporate compliance, դա նշանակում է ամեն տարի պետք է հավաքվեք, ամեն տարի պետք է նոտ գրեք, secretary of state պետք է ուղարկեք, այսի գրխացավ է, եթե ուզում եք թեթև աշխատացնել ձեր բիզնեսը, ուրեմն դուք կարող եք այդ offshore բիզնես անել։ Հիմա next-ը Golden Tax-ը ներկայացնում է իր հերթական անակնկալները։ Եթե ստացել եք նամակ IRS-ից եւ դժվարանում եք ձեր շահերը պաշտպանել, դիմեք մեզ։ Մենք օգնում ենք նաեւ այն անձանց, ովքեր ուշացրել են իրենց tax-երը եւ ամենակարևորը, վճարում եք այն ժամանակ, երբ ստանում եք ձեր գումարները։ Բավոր ասում եի գնանք իր Սիմո։ Դու էր ասում։ Հա։ Ամենաբարձր սպասարկում։ Մենք աշխատում ենք ձեզ համար։ Ահա, շատ լավ գիտեմ, որ այս թեմաները բարդ են, դժվար են, դրա համար TV, հայկական TV-ով շատ չեն խոսում դրա մասին, դեռ հեշտ չի։ Շատ արագ ուզում են ձեզ բացատրել, ինչպես ենք աշխատում մեր օֆիսում, երբ տաքսեր ենք հաշվում։ Արագ։ Գիտեմ, որ 2-3 րոպե ունեմ այստեղ, նայո։ Օկե, այստեղ ունենք Արմեն, օկե։ Արմեն ստեղա, Արմեն քին ունի, ստեղա քինը, եւ Արմեն ունի երեխաներ։ Так, երեք հատ։ Օկե։ Արմենը գիտի, որ EIC-ը կստանա մոտավորապես 6500 դոլար երևի ռիֆոն կստանա։ Եթե նկատում եք, այս գումարը ավելի մեծ է, քան թե 3000 դոլար։ Հետո ես դուք հասկանաք ինչ եմ ասում։ Կալիֆոռնիա բանկ ունի մեր Արմենը, օքե։ Բայց Կալիֆոռնիա չի պետք է ցույց տա ավել, քան թե 3000 դոլար։ Օքե, ինչու՞, որովհետև
սոցիալական ծառայություններից կկտրվի, welfare merferից եմ մի խոսքով չի ստանա, լավ, կկտրվի։ Ուրեմն չի ուզում, բա ինչ ենք անում, մենք ինչ ենք անում, մեզ դիմում ա, ոկե, ուրեմն սա իսի golden tax, մենք, և մենք դիմում ենք, մենք իրա տաքսվետն հաշվում ենք, և ուղարկում ենք e-file ենք անում IRS, նրա tax return-ը, միա ժամանակը, մենք իրեն դալիս ենք, տեսնում եք, մեկ, երկու, մենք իրեն դալիս ենք միատ credit card, debit card, ավելի շատ debit card, երբ IRS-ը ընդունում է և ուղարկում է նրա պողը, այս IRS-ը ուղարկում է այս պողը, այստեղ մի ուրիշ նահանգում, հետի օրենքա, պետք է իմանակ, մենք գիտենք, ուրիշ նահանգում, ոկե, ուրեմը, եսի էղավ 6500 դոլար, որ սպասում էինք արմենի համար, հետո ես բենք, there's a bank, bank, ուրիշ նահանգի bank, այդ bank ինչ անում, split, կիսումա, այդ օրինակ, եթե մենք 359 դոլար եսի մեր աշխատած մեր վի, մեր վճարում, այս bank-ը մեզ ուղարկում ա, այդ 350 դոլար, ենպես որ մեր արմենը այստեղ պող չի տվել մեզ, ենպես էլ, որ եթե չի ստանում, մենք էլ չենք ստանում իմի ջայրոց, որ մենք էլ չի տվել, ոչ ինչ չի տվել, տենց տվել այր ամենը, ինչ մենք սարկում ենք, հետո refund էղավ այստեղ, այս բենքը մեզ ուղարկում է 359 դոլար, որ մեր պողը առանձին, և մնացածը, ուրեմն իմ արդը դուք աշվեք էլ, ոնց որ 2000 մնացածը, իմ ժամանակ շուննեմ հաշվելու, սա ուղարկում են այդ debit card, որ արմենին ա, լավ, իմա արմենը ունի, արդեն ունի, հաշիվ ունի այս բանքում ոչ Կալիֆորնիայի բանք, ուրիշ նահանգ, և ունի հաշիվ ունի այս բանքում, և ունի debit card-ը այս բանքի հետ կախված, և օգտագործում է այս 6000 դոլար առանց պրոբլեմի, որովհետև այս Կալիֆորնիայի բանքի մեջ այս գումարը չի երևում, ոկե, դի հասկացաք, լավ, հիմա, հաջորդոն կամ ձեզ գրպաց ատրեմ, եթե մեր արմենը էղավ տաքսիստը, մեր արմենը տաքսիստը, տաքսիստ արմենը, էլի նույն պրոբեմ ունի, չի ուզում բիզնես բացի, որովհետև չի կարող ավել ստանալ, կանտե էտ 3000 դոլար իրա բանքում, մենք ինչ ենք անում իրա համար, մենք ստեղցում ենք իրա ընգերություն ուրիշը, տեղ ոչ Կալիֆորնիայում, ուրեմն ոչ Կալիֆորնիայում գունենա իրա կոմպնի, ոչ Կալիֆորնիայում գունենա բանք, այստեղի նման բանք, ենպես որ իրա բիզնես գսկսի, պողը, իրա պողը կգնա այս ոչ Կալիֆորնիա բանք, գրինի ոչ Կալիֆորնիա կոմպնի, ոչ Կալիֆորնիա բենք, մինչև ոտի կան գնի, մինչև այս բիզնեսը բավականին պող աշխատի, որ նա ազատվի այդ իմ ասաց սոցիալական ծառայություններից, ուրեմ են, ովքեր վախենում են, կաշով են աշխատում, որովհետև չեն ուզում կտրվել welfare բաներից, իրավունք դուք մեզ մոտ եկեք, մեր օֆիս, մենք ձեզ կպացատրենք, ժամանակավոր մոնտաժ կանենք, իրավական է, legal, օրենքով է, իրավական է, ապահով է, ենպես որ մեր տաքսիստ արմենը կարողա ապահովի, և նրա ընտանիք էտ welfare բենիվիտներով, և սկսի իր նրա բիզնեսը առանց վտանգի, առանց իրա ընտանիք վտանգի տակ դնելու, էտի կարևոր է, դրա համար մենք 600 դոլար միային մենք վճարվում ենք, և այդ կանդման, հիմա մեր հաղորդում հավարդվել է, մեր հաղորդում հավարդվել է, մեզ այդ կապնվեք, զանգարեք, եգեք մեր օֆիս, այս մոնտաժը կարևոր է, որովհետև դուք կարողանաք և welfare-ից օգտվել, և միա ժամանակ սկսել ձեր բիզնեսը առանց պրոբլեմի այդ ամեն ինչ օրենքով։ Ցտեսություն ձեզ։ Pa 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 p